Եթերում թոփ թեմաներդ են ես Դիանա Կապրելյանն եմ այսօր մենք խոսելու են բլոգինգի եւ ինֆլուենսերների մասի Մեթյուրն է մարքեթինգի փորձագետ եւ պրոդյուսեր Արմեն Մոբերսուկիասյանը ապուրտման աճիծն է Հայաստանում առաջին ու միակ Grohe բաշտոնական արսանց խանութը գնեք վորակյալ գերմանական սանտեխնիկա օնլայն shop grohe.ge Armen, արդյոք հետհետորտների channel-ը խոսում է կարուստովական ճիշտ ու գրագետ կոնտենտի մասին։ Դուք որպես պրոդյուսեր հետհետորտների channel-ին բնականաբար պես ուշադրություն դարձրել եք։ Չէ, երբեք չէ, բայց ինչ-ինչ տարբերություն հետհետորտների channel-ը հաս կախված է թե դու եթե խոսում ենք վաճառքի ասածի մասին, հա, sense պայմանական վաճառք կապ չունի այդ վաճառքը ապրանքի մասին, այդիդիայի մասինն է, ինչի մասինն է, եթե վաճառք կանելուցն եք ասում, կապված է ինչ ապրանքից։ ով ովա վաճառք անողը, ինչписինն է իրա թիրախը։ Հիմա մենք շատ բլոգերներ կան, ունեն 300.000 հետևորդ կամ 1 միլիոն հետևորդ, այդ հետևորդների քեսը Հայաստանում չեն, քեսը անչափ աս երեք եկեն որոնք վճարող մարտիկ չեն, որոշում կայացնող մարտիկ չեն մարտիկ կան ու ունեն մի քանի հազար հետևորդ, բայց ունեն ինձ վճարողնակ աուդիտորիա, ու իրանց վստահության գործակիցը ավելի բարձր է, երբ ենթադենք ես ինչ-որ մեկ բրենդի հետ համագործակցում եմ, մարտի գիտեմ, որ եթե ես այդ բրենդից օգտվում եմ ու խորհուրդ եմ տալիս, ուրեմն կարելի է վստահել այդ բրենդին։ Եթե մարդը պետքա մի անգամ ինչ-որ բան գովածդ միուս անգամ ուրիշ բան գովածդ ու երբեք է պրոդուկտների չօգտվի, այդ վստահություն չի նա շինչում սպառողի մոտ։ Հակառակ արդյունքներն է, չէ՞, անցնում։ Չեմ կարող տենցսը ասեմ, որ հակառակ արդյունք կարա տա, թե չէ, գախվածա մարդուստի ողջից։ Վերջերս մի հատ ընկերության հետ փոքր համագործակցության բան սկիզբ ըղավ, հետո շարունակվեց, որովհետև հասկացա ես, որ իրանք նու մի քիչ ուրիշ ինֆլուենսերների կարիք ունեն երևի, ինձ հետաքրքրեց այդ ոճը, էլի դա։ Շատ շատ բանը մեր ոլորտը, հակահիգենիկա։ Հա, ինչպես են entrում ինֆլուենսերներին։ Հա, հակահիգենիկա ես համաձայն եմ ու հակաէսթետիկ ինֆլուենսերները կան, որ այնպիսի բաներ են կովածում, ուզում եմ հասկանամ, ֆենոմենը որն է, որն է։ Ոնա կամ ոսկե միջինն է, որ պիտի դրան։ Ջավնա-գջավնագ ես որպես բարիկադների բոլոր կողմում գտնվող մարդ, տոնց համագործակցում եմ նաև ու ինֆլուենսերների հետ, ընտրում եմ մարդկանց, որ մաքսիմալ մեծ աուդիտորիա վերցնեմ ըստ ապրանքի։ Բայց շատ դեպքերում հաշվի առնվում մարդ ու տեսակը էլի ինչ-որ ինչ օրինակ բր անկերություններից մեկի համար, որին կոնսուլտացիաներ եմ անում, ընկերության դեմք վերցրել են գալեսյան Վահագին, ով մի 1300 follower ունի Instagram-ում ու առհասարակ ինք իր էջով չի զբաղվում, բայց Իրան բոլորը ճանաչում են էլի ինքը էս հա ես որպես մարքեթինգի արդեն 1000 տարվա փորձագետ դաժե ասենք փորձագետ ես հաշվում եմ առուն նաև վարքանիշ է էլի դրանք դրական վարքանիշ ունի բացասական վարքանիշ ունի դեպի որ կողմը այդ մարտուսալտն էլի Իսկ որպես մարքեթինգի փորձագետ, հա, ի՞նչ խորհուրդներ կտակ սկսնակներին, ովքեր ցանկանում են իրենց, չգիտեմ, բիզնեսը այդպես դե, բնականաբար, եթե մեծ շուկա չի զբաղեցնում, նոր-նոր սկսում է, որ է, են, ո՞րը ինֆլուենսերների հետ համագործակցեն, ինչպես սկսեն ընտրել։ Ասացիք, որ օրինակ ձեզ համար կարևոր չէ։ Մի քիչ ռադիկալ բան ասեմ, էլի, նայ, շատ տարիներ առաջ բացառապես աշխատում էին մարքեթինգի գովազդի PR-ի ավանդական գործիքակազմը։ Ումիչապսելնից մի 5 տարի առաջ ես ամենազev ընդիմանում էի ինֆլուենսերինքին չ չի ուզում որ ծածար בורակավորում ունեցող մարտիկ կապ ունենան էմ բրենդերի հետ, որ որոնց հետ ես աշխատում եմ, էլի, նու աբսուրդային համար տենց աշխատել top բրենդի հետ, որի գովազդանում եմ աղտոր կրծություն ունի ա գիրք չի կարդացել, արժե համակարգի խնդիր ունի, բայց հիմա բախվելով իրականության հետ հասկանում ես, որ ավանդական գործիկների հետ զուգահեռ գնո՞ւմա նաև influencer ring-ը։ Բայց ոչ մեկ չի թողել այդ ավանդական գործիկա կազմը, այսինքն արցունավետությունը ավանդական գործիկա կազմի տեր ավելի թիրախային ավելի լավ աշխատում, թե գուզու ն դիջիտալ մարքեթինգի միջի রি-թարգետինգ tool-երը, այտենց հաճախորդին ավելի մաքսիմալ ռելևանտ, մաքսիմալ քո աուդիտորիան գտնելու գործիքակազմը, այլե շատ լավ աշխատում է։ Առի միած այսպես ն flashback-ով գնանք այն ժամանակահատված, երբ որ TV-ի միջի միջի մարդ հասկացողություն կա, Մա, մարդիկ նայում իր, են այդ ու իրանց կրեդիտ տավերյաներ, չէ՞, վստահության գործակիցներ ավելի բարսեր հիմա, ինտերնետի միջի մարդիկ են, բայց ինտերնետում հայտնի դառնալը հիմա դարrel է շատ ավելի հեշտ։ Մի քանի անգամ պրոստա TikTok-ում էքսպերիմենտալ բաներ արեցի, մի քանի 100000 դիտում հավաքեց։ Ցույց տվեցի, որ լավ կոնտենտ առնելով, պլագիատ չանելով, հնարավոր է շատ դիտումներ հավաքել։ Բայց հիմա ի՞նչ են անում, տընց բոլորը պլագիատ են անում, գրագողություն են անում։ Ինչfor մի հատ բլոգեր, ինչfor մի հատ լավ կոնտենտ է ստեղծում, բոլորը նույն կոնտենտըանում են, լրիվ նույն կոնտենտը։ Նույն ռիլը անում, նույն ձայացնում, տրենդ։ Հա։ Ասկուս հետ պլագիատն է, գրագողությունն է։ Բայց դա էլ ոչ բոլորի մոտ է ստացվում, որտեվ միև նույնը այսպես թե այնպես խարիզման, ինչfor բանալի բամքին։ Նույնիսկ եթե դա շատ լավ է ստացվում, Yes, sins laugh-ը չեմ զգա, վերցնեմ ուրիշի արածը նորից ես անեմ։ Մու ոսում տրենդ։ Սկեչ էինչ է, է մարտիկ նկարում, շատ իհարկին սկեչ է այն նկարում, չգիտեմ, կարկին հաղորդում, հա, մտածում աշխատանք, հա։ Հիմա պատկերացրած շատ դնես կարկին հաղորդումը նորից նկարես։ Ինչքան ուզում ես լավ ներել ու խարիզմա ունեցի, այդ մարտկանց աշխատանքն է։ Կապ չունի որ իրեն կա անեկդոտներ էին անում։ Այդ ֆորմատ է, իրենք վերցնել են սկեչային։ Շատ մարտիկ գնում սցենար են գրում, դիշեն են ճան քն Ու դու բրենես պրոստ մարդ կան цаրած աշխատանքը, անես ու դեկոս ավելի շատ դիտուներ ունենաս։ Այդ գրագողությունը, այդ պլագիատը իմ համար այդ, նո, չէ, ես չեմ անում։ Ես էլ դա անտունելի եմ համարում, բայց հասարակության համար նայում են, թերթում են, լայքում են կամ ժպտում են, այնպես գնում է առաջ։ Ու ոչ ոք պատասխանատվություն չի կրում։ Խնդիրը նաև դրանում է, չէ, որ պատասխանատվություն չեն կրում։ Որովհետև անոնք դրեցինք տրենդ։ Հա։ Ու մոռացանք պլագիատի մասին։ Հիմա 2000-ականների ծնված մարդկանց ասի բացատրի, որ ինչա պլագիատը, ինչա գրագողությունը։ Ո՞նչ է։ Իսկ դուք որպես պրոդյուսեր, ո՞ր բլոգերներին եք, այսինքն բեմ հանում եք բլոգերների, թե ո՞չ։ Քարիս լիքը ունեն։ Դու քեքս, դու քենս, ծեավորում իրենց կոնտենտը կամ բլոգը։ Չէ, ես չեմ ծեավորում իրենց կոնտենտը, բայց ունեմ շատ ընկերներ, ովքեր որ ինֆլուենսեր են, բլոգեր են եթե էտելա կստացի Հայաստանում մոսիտկոմում նկարահանուները նկարահանվել այսինքն այսօր եթե տեսնում ենք բոլոր sitcom-ները նկարահանման հենց բլոգերների ո՞նքեր որ շատ հայտնի են հա՛, ո՞տա, ո՞տա, որովհետև պետքա մարդ կրծություն ունենա, չէ՞, դերասանական տարակական են խոսում որ հետ են ե? մղում ոնց որ մասնակիտություն այսինքն որ պես այդպեսին արժեքավոր չեն դառնում այդ, այդ մասնակիտությունները եւ շատերը կարծում են որ ի՞նչ պարտադիր է գնան սովորեն, չգիտեմ, այս ֆակուլտետում այն թե տերկուս տերական ֆակուլտետում։ Միևնույն է, չոր մի բաց սոցիալական հարթակով իրենք կարող են հասնել նրան, ինչին մարդիկ շատ հաճախ չեն հասնում 6 տարի ուսանելով տվյալ կրթական հաստատությանում։ Դե դեսինց ի՞նչ տա Աշը համակարգի հարցը առիթ է ձևակերպել, էլի անկալումների հարցը, դե ոնց է շատ շատ լավ դերասանուի կա, անունը չտամ, թընձ լավ ընկերներից է, սախ քիշեր TikTok-ով լայվ է անում։ Կոնցերտիկ է, չգիտեմ, վարդ ուղարկեք, այրուց ուղարկեք, ասում նուխի բան, ու որ ասում այնքան գոմարա աշխատում, ու էլի թընձ շատ մարտիկ է, էլի որ գիտեմ ընկերներն ունեն պրոֆեսիոնալ սպորտսմեն, դու ասա դա TikTok-ով լայվ են ստրիմ են անում։ Այդ ախոր գումար աշխատելու մասին չի է, որ իհամար, հա, ես իմ տեսանկյունից եմ ասում։ Իհամար էլ լավ չի, ես չեմ ասի։ Ես չեմ TV- ու մի բա եկա, որ մի 6-7 ծրագիրտեի անում։ Հետո հասկացա, որ իրականում, հա, անում է ժամանցային ինչ-որ բաներ, ասում, բայց արժեք չստեղծում։ Ունանում են 5 հիմա արժեք չի ստեղծում մեծ հաշվով ես աշխատում եմ հրաժարվում։ Ու ամանիշ գումարի մասին չի։ Ես համակարծիք եմ ձեզ հետ, օրինակ ես էլ երբևէ նոմար բաներ չեմ անում, որովհետև հասկանում եմ որ հետագայում կարող է կյանքի բերումով չլինի այդ հարթակը, բայց ես իրական կյանքում եմ ապրում ու miցս է այնպեսի դիրքում լինեմ կամ այնպեսի առաջարկ ստանդամ աշխատանքային, որ հետո դա ազդի, կոնկրետ ազդեցություն ունենա իմ դոսեյի վրա, կամ այսպես CV-ի վրա։ Չէ, ես դրա մասին էլ չեմ ասում, ես ես այդքան mass-ով։ Ոնց ես ինձ, ոնց ես ինձ գսկա, որ պրոստը նստած նայում եմ էկրանին ու ասում գտկտացրեք սերտինգ ենք հիացկանում ես։ Այդ իմ համար անում են լավն անում, գումար են աշխատում, բայց շատ մասնակիցներ կա, որ կարա շատ գումար աշխատես։ Այ հիմա հասկանանք, այդ գումար աշխատելը քեզ ավելի է երջանկացնում, քան դու անես արժեք ստեղծող բան, մնայում բան, որնակո, ես որնա կո, քշերքես չէ դնում, ցանկացած մարդու որոշումը։ Ես ադեկվատ եմ վերաբերվում ցանկացած մարդու։ Ինքը իր կյանքը, իր աշխարհը, եթե մարդ իմ կոմֆորտի zon-ան չի հատում, ինչ ուզում են անեն։ Yes, okay, yes, ոչ մեկի չեմ քննադատում, ես ճիշտ հասկացի։ ես ոչ թե իմ առածը քննադատությունն է, այլ ասում եմ իմ տեսակետը։ Իմ համար այդ էնց նույն ես չեմ ուզում փող աշխատեմ, եթե ես ընդնեմ փող աշխատելու հետևից, ավելի մասշտաբային նախագծերել կարողանամ փող աշխատեմ, բայց այդինչ չի երջանկացնում։ Արելեմ ծրագրեր եմ արել շատ, բավական բարձր ռեյտինգով։ Դի դիտողականությամբ համացանցում TikTok-ով արել եմ TikTok-ներ, մի քանի 100.000 դիտումով։ Կես միլիոնանցած դիտում ունեմ, չգիտեմ։ Բայց եթե անում եմ, շատ ժամանակ, շատ ժամանակ որ ցույց տամ նայած որ unique content-ես անում, չկրկնվող content-ես անում, ուտ աշխատում է։ Անպայման չի վերցնես նույն բանը, այս ամբողջը live-ով անչափ հաս երեքից, այտենց անքան որ քարտերը կծել են փողերը կերես կամ նու կամբաներ որոնք անընդունելի են օրինակ այդ լայֆերի մեջ էլ կամբաներ որոնք անընդունելի են օրինակ երբ որ վերցնում են մեր ճշտամի պետության բանի դեմը բաթը լանում ու ինձ արեք հապածցենք որ մենք հայ ենք բрат մարդիկ քեզ փող են փող անցում ու ինձ ու ազնիվ չես դու քո աուդիտորիայի հետ ազնիվ չես այդ vaťա այդ այդ իմ համար արդեն vaťա Դա ոչինչի մասին է կարելի ասել։ Просто կարելի ասել ոչինչի մասին։ Ոչ, <դդվ> <դեղա, դորդվ> ոչ այյո, դա քնադատություն չի։ Հենց արմեն հավատացեք, ես չգիտեմ, միգուցե ավելի են շատ ենք խորանում կամայլան։ Իհարկե մենք խորթային շրջանի սերում չենք, հետ խորթային շրջանի սերում ենք, ամեն դեպքում մեր սերունդն է մտածում ձես նման uh ու շատ-շատ իմ մտքերից, ու շատ-շատ երը ձեզ նման են մտածում, բայց այստեղ սերումների բախումը լա առաջանում, որովհետեւ ճիշտ նշեցիք 2000-ականից հետո արդեն այլ ձև են մտածում ու ոչ մի, չգիտեմ, ոչ մի տեսանկյունից չեն խորանում, որ դա ազդում է կրթական մակարդակի վրա, որ դա բերում է դեգրադացման, լճացման եւ այլն եւ այլն։ Անում են ուղղակի այդ բանին անելու համար։ Չգիտեմ, ինչու է դա այդպես ստացվել, որ մեր շրջаны սերունդը դրա մասին օրնակ մտահոգվում է։ Այո, ալի, ես երկու բան դեպքով էլի ու սկսեմ պատմել ու բացատրեմ ին վերաբերվող էս ամեն ինչի հետ կապը, էլի ուրեմն Սիմսոնները, նայել եմ մուլտը, Սիմսոնների հերինակա թե ռեգենդար մուլտը, որ անգլերեն թակույն, հա, անգլիայի թակույն է հետեւում միշտ։ Հայ, ունի ինքը դասական գործ է, էլ շատ լավ մտածած, շատ լավ թիմով։ Ահա կնա դատները հերինակին մետքրոունին հարցնում են ասում են՝ «Իս դուք չեք վախենում, որ Ձեր երեխան կլինի բարս իմսենի նման»։ Ասում ես, եթե դու չես uzum որ քո երեխան լինի բարս իմսենի նման, դու պիտի չլես համրս իմսենի նման։ Եթե դու համրս իմսեն ես, օքեյ է որ քո երեխան լինի բարս իմսը։ Այսինքն դա տնտանիքից է գալիս։ Հետո մյաթել դեպք։ Իմ իմ ընկերը դա ամերիկայում ապրում ու միշտ ժղայնանում է որ երբեք YouTube-ով վատ կոնտենտ են նայում։ Այդ է բաներ կան էլի, տենց մանկական կոնտենտ ստեղծող որ աղմուկ են անում, էլ գույներ ու աղմուկ։ Այդ է երբեքի վրա աշխատում ու իմ անգերե ժղայնանում է որ մի նայեք բան երբեքի վրա, տենց մի օր երբեքից մեկ է մենակ էի մնացել անը դրեցի հայկական մուլտեր։ Սկսեցի նայել հայկական մուլտերը։ Հետո սկսեցինք նայել Օսկարի նոմինանտ մուլտերը 8 տարեկան երեխա։ Երեխան սկսեց անընդհատ հարցեր տալ, որ են հոգིས་փառավորվեց։ Գիտես ինձ իջի ժանը քեզ գոն որ հասկանում որ այս երեխուն հետաքրքրեց էտ ամեն ինչը։ Այս երեխան սկսեց հարցեր տալ արժե համակարգի վերաբերող, նրանց նային հարաբերությունների վերաբերող հիմա այս բանը այսինքն պահանջարքը առաջարկ ու առաջարկ պահանջարքը առաջարկ պահանջարքն է որ գործում է թե ոչ այստեղ հենց ոչ թե առաջարկ պահանջարքի մասին եմ ասում այ այ այդ սնունդը աշակութային սնունդը դու երեքում եթե թողնում ես ինքը իր սնունդը հայթայթի ինքը ինչ vat հակա հիգենիկ հাকা էսթետիկ առանց արժի համակարգի կոնտենտ ասես կարա իրան ընկնի ալգորիթմը երբեմն նայում է հիպնոզված նայում է այդ բան մի համընդհանուր իմաստով հիպնոզած որտեղ մենք է քնելուց առաջ անմաս սքրոլենք չե անում բոլորը այդ երբ երբեմն երբեմն սկսում է նայել ալգորիթմը ասում է ըհը էսի է երբեմն հետ արchet էս երբանին հետ أش. արա էլի sensing panthus ta, արա էլի sensing panthus ta, արա էլ ու այդ երախո աշխարը կառուցվում է այդ ամեն ինչի շուրջ։ Հիմա դու քո երախո ցույց տուր լավ կոնտենտ, որակով մուլտեր, որակով հաղորդումներ, որակով այդ երախին կսկսի այդ դրանով հետաքրքրվել։ դու բացատրի երախո որնա օքեյ, որնա համընդհանուր աղբ։ Դե օրինակ քիչ առաջ օրինակը վերցեցիք, վստահեմ տեղյակ եք, որ հունիսի մեկին Իթի շատ հայտնի բլոգերի հետ լուսանկարում էին իրենց երեխաներին։ Այո, արի խոսանք մենակ այն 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 ոչ թե դրական բաների, այն բաների մասին, որի ինչ որ բան քոփի։ Գիտես ոնց է, երբ որ ժամանակը ժամանակ ինչ որ heathy կամ այսօրվա լեզվով ասած cancellation-ի <Elijah> թեման է գնում, հանրային քարտի կառաջատարներից մեկը վերցնում է մի հատ ուրիշ personnage, գցում է ինտերնետ ու ասում է, «այս ինչը» Ոտակըさ կոմենտ են գերում, օկնում են այդ նյութի տարածվելուն։ Ես չեմ անումը այտենց բան, ես երբեք չեմ գրում։ Ես ինձ թույլ չեմ տվի երբեք վատ կոնտենտի տակ գրեմ վատը։ Անկապություն, թափակություն, խնդալուք։ Ա չեմ գրում, չեմ ուզում այդ ժամանակ ես չեմ ծախսում ու չեմ էլ ուզում դառնամ այդ մուլտիպլիկատորը չէ՞, մենք բոլորս կոմենտ գրելով դառնում ենք տրիգեր, որը դիտառածվի։ Դրա համար այն թեման, ինչը իմ համար օքեյ չի, ես չեմ ուզում դրանից խոսամ։ Ըստ երկնում, խնդրը բլոգերը չի։ Խնդրը կոնտենտ անողը չի։ Խնդրը ծնողն է, ե<li> վերադառնում ենք։ Հա, ծնող է, այդ օրինակով ելեցի, որ հա, ծն ծնողից է գալիս ամեն ինչ, այսինքն ընտանիքից է գալիս նաև։ Նեմ, դեր երեք ընկերներով հավաքած ենք, մեն պատմություն եմ հիշել, ուրեմն համալսարանն ընդունվելուց առաջ պապան տանում է իր մաթեմատիկայի պրոֆեսոր ընկերներից մեկի մոտ а, որ ստուգինայի ընդունելության քննություններին իշխանով եմ պատրաստ, ես ռեպետիտորի մոտ չեմ գնացել, էլի, տես վերապատրաստել չեմ գնացել։ դպրոցի կրթությամբ ուզումա հասկանա, արդյոք պատրաստ եմ ընդունվելու՞ թե՞ երկու ամիսաբնածի քննությունների։ 20 баլանոց էր մեջ առանց հիմա չգիտեմ ոնց է, 14 баլի եմ գրում։ ես, ես շատ ինձ նից քո, էլի, որ երկու ամիսկա էս արդեն 14 բալ մաթեմատիկան գրում բաղ եմ։ բան ասած, շատ ված արձագանքեց այդ պրոֆեսորը մաթեմատիկայի ասած՝ տողաջոնսես դու քեզnis ոչինչ բան չես ներկայացնում ես։ Ընդհանրապես փոշին է որ պապատ քայլելա որ այդ նստելա, այս գեներա, այս դու ես, այս քո շնորհքը չի։ այդ յոմը ցաներ տարա, հետո հասկացա ինչքան կարևոր է ծնողի ընտանիքի դերը, ֆունկցիան ը չի կարելի երախոմ հուսամ ես մեր 팟կաստը նայող են 200 հոգին որ նայելու են կը մտածեն էլի իրանք երախեք ինչ մշակութային سنունդ են ուտում ինչ հոգեվոր سنունդ են սպառում ու ավելի շատ կզբաղվեն երախով իրականում ենք ունենք այդ մշակութային سنունդը տալիս են եթե խոսում ենք պրոֆեսիոնալ դաշտի մասին ու պրոֆեսիոնալ չեմ կուզում ոչ ոքին քննադատեն ոչ բարձապես այդպես դիտարկումներ կամ թե ոճ։ Հա, կգտնես, կգտնես լավ լիքը բանկը գտնես, եթե չգտնես լինի վերադառնաս նախ դին այն ինչ որ տողելա։ Հա, կանա լավ լավը եղել է, եղել է մի անշանակ եղել է։ Այս վերջերս, նո, վերջերս մի քան տաղի առաջ, անոնով ասեմ, Արի Աշոտյանի հետ դիալոգի մեջ ենք ընկնում Արմեն Աշոտյանի հետ ոչ ազգական, այսպես հանրային ը ու բողոքում է էլեկտորատից բողոքում է նмарկանց ոկենտրությունների ինգնում մասնակցում են ու ասում է խնդրեմ մեր երկրի ամբողջ խնդրումները գալիս է քրտական մակարդակից ասում գոնե դու մի ասա դու ես եղել երկար ժամանակ կուրատոր রেড ոլորտի եթե այսօր հանրային քրտական մակարդակը աղետալի վիճակում է Ուս աղետալի բառը, ըստ գուցե շուշության թեի հի, ասում, բայց հիմա իրականում իրական շատ աղետալի վիճակն դրա մեղավորը այդ կրցության, գիտության, մշակույթի ոլորտների, կրողների кураտորների տակ այդ պատասխանատվությունը երկրորդ հերթին։ Առաջի հերթին էլի ընտանիքն է։ Էլի ընտանիքն է, բայց Դ, դու դու կարាស់ երեխու վրա ազդեցություն ունենած օրինակով ցույց տաս, որնա բարի, որնա չար, որնա լավ, որ որնա վատ։ Արժե համակարգը ընտանեկից է սկսվում։ Միևնույն ժամանակ պետական երկար ժամկետ եր, ու կարճ ժամկետ ռազմավարություններ։ Այսինքն պետությունը, իշխանությունը պետքա ունենա ռազմավարություն, ինչպեսին պետքա լինի 10 տարի, 15 տարի, 20 տարի հետոյի սերունդը։ Ինչ ես անում դու հիմա, որ 20 տարի հետո որակով լավ հասարակություն լինի։ Եթե իհարկե շատ անկեղծ խոսանք, <li>բաներ կասեմ։ Դե մտাভাবություն կա որ հետագայում արդեն ընտրությունների ժամանակ էլ հենց ինֆլուենսերներին կօգտագործեն։ Դե արածին, հիմա էլ արածին, կան կան ինֆլուենսերներ, որ նայեմ ասում եմ, աստծիմ, հիմա էս մարտը գովազդումա քաղաքական թև։ Այդ ինչ ո՞տ է այդ քաղաքական թևի համար, էլի հետո նաև մե디어 աուդիտորիան, որ իրան հետևում են, իրան ճանաչում են, իրան հավատում են, հասկանա որ դա աշխատում է, այս մարտի իրա գործն է։ Ոնց է անում, ինչ է անում, բան, այդ հարցի մեծ կողնա, այդ աշխատում է, որ այդ չի աշխատի ին վրա, կող վրա, իմ երեխի վրա, կող երեխի վրա, չէ՞, մեր միկրո մակրո ինչ որ շատ քիչ տոկոսի վրա։ Ան բան, կուբլը որ սարկել ենք մեր գլխին, այնպես որցում ենք չտենալ իրականությունը, չհասկանալ ինչա կատարվում իրականությունում, իրականությու, դրանից դուրս նա աղետալի վիճակա։ Բայց աղետալի նաև նաև որ օրինակ շատ ժամանակ ես երբ շփվում եմ, հա, 5 տարով փոքր լավ, ինձնից աղջիկների հետ, իրենց համար այնքան զանձրալի եմ լինում շատ-շատ դեպքերում հաճախակի է դալինում, երբ որն է ասում եմ այսօր, նա կավկայից կավ ինձ ինչ-որ բան եմ խոսում կավկայից կամ բան, ու, ու հասկանում եմ, ես այդ մարկանց համար անհետակրքիր եմ։ Իմ կոնտենտը ասում են անհետակրքիր է, ու շատ-շատ բաներ։ Մտածում եմ ինքս փոխեմ իմ մեջը։ Ես չեմ ասում անհետակրքիր, ես ասում եմ ավելի նեղ աուդիտորիայի համար։ Նեղ աուդիտորիա։ Նեղ լսարանի համար է։ Օկեյ է, դու մի նervի որ մարկա չգինեն անգամ ովակավկան։ Ես իմ օրինակով եմ վերում, բայց այդ բառը շատ շատ են լինում։ Մենք օրինակ, արի արի մի հատ օրինակ վերեմ, հենց իմ հետ կապված, շատ տենց հառাজা տարիքով մի քիչ մեծ մարդկանցից մեկի հետ եմ խոսում, ով Հայաստանում չի ապրում, ասում է, բանը, թուրքական սերիալները լավն են։ Ասում եմ, ինչի էդ համեմատ։ Ասում է հայկականի։ Ասում ասին կոնտրուսնա եղելա թուրքական թե հայկական դունդրել է թուրքական սերիալներ նայել։ Ամաս քարա in başta ող турկական հայկական։ Հացկանում ես ը պրոբլեմի ինչո՞ւն է։ Ինչի հետ ենք խոսում մատու։ Զուգահեռները ինչի՞ հետ ենք աշխացնում։ Եթե դու history, HBO, Netflix-ի կորցերը չես չես հասունացել դրան, հհհ, կամ որ կարա турկական սերիալը լավ լինի։ Ինձ ոնց որ մեր հայաստանի մեծ մասի համար շատեր արդեն չեն թաքցնում որ իրենց ակնհայտ դայմը։ Հա այսինքն պաստա չէ որ չպիտի գնանք տրենդայինի հետևից այնինչ այսօր թելադրումա կամ անենք արժեկովը դրա արժեկովը ու մնային մի բան էլի վերադառնում ենք նրան որ սաղ պատասխանատվությունը ծնողների վրա է ինֆլուենսերը ինչ ուզի թողանի Թող ծնողը երբ համ բացատրի է ոչ թե արքելի այլ երբ ընտանտրություն բայց բացատրի որը ի՞նչ է ի՞նչի համարա որնա լավ, որնա վատ։ Ինչիա լավ, ինչիա վատ։ Տեսս ուղահայաց պետքա ցլնի։ Հասկանում ես խնդրը։ Աջարը հետևանկային կապերը շատ են։ Երկրի սոցիալ տնտեսական վիճակը վատա։ Դրանից էլ է գալիս, որ մարդիկ իրancs հոգսերով են։ Մարդկանց գլուխը ցանաբեռնված, ցանը ինտելեկտուալ բան չի չի աշխատում։ Բայց 1-ական կան մարդիկ, ովքեր որ փորձում են բամփոխեն, բայց օկնություն չկա այդ մարդկանց էլի։ Երբever ելել է, որ ձեր բլոգեր ընկերների հետ քննարկեք օրինակ այն, որ վաղը միսուր կարող է օրինակի համար Instagram-ը չլինի կամ Facebook-ը չլինի, որտեղ հիշում եք մեկ օր, որ ընդամենը մի քանի ժամ չեղավ ու մարդիկ ինչ փանի կայ միջից։ Դա չի լինի, տենց որ չլինի, հասկանում եմ։ Այսինքն՝ ո՞նց կարելի հարկադրել։ Ինչ տարբերակը չի փակվի TikTok-ը։ TikTok-ը փակվելու միակ տարբերակը որ տենց Պարսկաստանի նման դիկտատուրա կն սկսվի ինձ մոտ ու որ շենց TikTok-ը փակել։ Ես կողմ եմ, որնակ Բելարուսիայի evaluation Telegram-ին եմ կողմ փակել, որտեղ այն այնիչ կան։ Չնորա նյութի շրջանառություն ու այլն չէ։ Շատ շատ բաներ որ շուկայա հանվում են։ Telegram-ի միջոցով թակնված ծevo-ով շատ ահավոր, վտանգավոր, մեր երեխաների համար է լավտանգավոր։ Ամեն դեպքում, չգիտեմ, եզրակացությունը ո՞րն է, եզրակացությունը, որ ամեն ինչ ཐողնենք մեր կրթության, մակարդակի, հա, հիմքի վրա, ի՞նչ անենք։ Ախեր մենք քիչ ենք ինչ-որ բան փոխելու համար չնա՞ս փորձում ենք։ Ասկանած՝ դայ։ Մարտիկան ամեն տարի գնում են Հังաստանալու, Եգիպտոս, Դուբայ։ Այդ խոսումա, այտենց մարծու փակ կոմֆորտ լինելու մասին։ Փակ կոմֆորտ։ Օքեյ, այդ Եգիպտոս, սիրեցին գնացին դեպի Եգիպտոս, Դուբայ։ Հիմա եվրոպական ուղությունները ավելի էժանա։ Ան---+ սահման կարևոր է շર્ժակայելը։ Շփվել ուրիշ քաղաքակրթությունների հետ, ուրիշ մշակույթների հետ։ Բաց լինել, այդ ամեն ինչի համար ու քաղել այդ ամեն ինչից մենակ լավը։ Հասկանում ես, վատ-վատ բոլոր տեղերում կա եվրոպայում լիքը vat բաներ, парքեր կա։ Դու ինչ ես վերցնում vat-ը, առի վերցրա լավը, առի վերցրա մարդկանց փոխհարաբերությունների կարևորությունը ոչ մի տեղ ես մի քանի տասնյակ երկրում աղել եմ։ Ու շատ տեղեր շատ երկար ժամանակով եմ աղել։ Չկա ասենց մոհամմատարած vat կոնտենտ ա՝ vat ներանձնային հարաբերություններ հասարակության մեջ նայեմ, մեքմեք ինչեր կոնտենտ է բացում, կոմենտներն են նայեմ, ո՞նց են մարդիկ իրար հետ խոսում։ Չկա, ո՞նց է մեր մոտ ուտի մարդիկ մատ քնելուց առաջ մտածեն ու հասկանան լավի ու վատի, բարու ու չարի։ Ու եթե դա կապում են պահանջարկի հետ, պիտի հասկանան նաև, որ մենք քի չենք ու չի կարելի ամեն ինչ գցել պահանջարկի վրա, որովհետեւ եթե Եվրոպայ մեր երկրներում, հա, բնական ես ասում եմ, ես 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 հիմա նայ կներես, կոնտենտ եմ արել TikTok-ում, ունեմ TikTok-ում ունեմ մի 4000-ից հետո ունեմ քանի 100000 դիտումը հավաքել նեղ աուդիտորիայի համար նախատեսված կոնտենտը։ Խոսում եմ, ինչիալ ավելի լավ էլեկտրական մեքենան ու ինչեմ ես ընտրե էլեկտրական մեքենա մոտ 250.000 դիտումը հավաքի։ Պահանջարկի հարց չի, առաջարկը դու որակով արա, մարդիկ լավ բանկ ուտեն։ Մի, պահ, չգիտեմ, նկատեցի՞ր թե ինչ է, ռուս բլոգերները եկան Հայաստան, ռուս բլոգերները։ Կստացի էթե լավ շատ կարևոր էլի տարբեր էլ բլոգեր, ինֆլուենսեր։ Ես ես nervում եմ որ բլոգերը ինֆլուենսեր ու շատ follower ունեցող մարդիկ նույն հարցյան վրա Ռուսները եկան հայկական աուդիտորիայի ահագին մեծ զանգված տարան։ Ահա բանը, մարքեթինգի, ինֆլուենսերինգի համար նախատեսված բյուջեների բավական մեծ դոլյա տարան, որը կարող է մնալ հայերին, ինչի որտեվ իրենք ավելի voraqov էին անում կոնտենտը։ Համաձայնեմ ու նայվում է։ Հա։ ու գրագետ։ Իրանց մեջ է կա trash, հազգամաս ֆրիկերը միշտ կան, ֆրիկերը միշտ կան։ Երբ որ դու հերոստանախագից ես անում նույնիսկ, պետք են ֆրիկեր հիմա, այդ պահի թելադրանքա բայց մեր դերասան տղայի հետ խոսում ենք բանը մանուամենասում եմ այդ գովումը շատ կախակինոն չեմ նայ Շատ ես, լավ վիլմ, եսում, է։ Հա, ես էլ չեմ նայել, ես տեսել եմ իրանք կոնտենտը, տեսել եմ տրեյլերը ու բացատրում եմ այդտեղ որ ասում՝ նոյ էս vať ֆիլմ, այլի չի կարա էս լավ ֆիլմին։ ես որ նայել եմ, որ ասում ես, պարտադի չի նայեմ, որ ասեմ, ես գիտեմ ինչ ով են, իրանք ինչ են անում ու ոնց է ֆիլմի կառուսվածքը, ինչ տրեյլերը, հա։ Ախր նպատակը փոաշխատելն է ընդամենը, կոմերցիոնային է, դրան չեմ առադարնում աս մարինային դրել ենք նայում ենք ու ես ռազբոր եմ անում դեկոդեմ եմ անում ասում այ այս ֆիլմում այսի սենց է այս սենցը իտոգում ամենից գնում է նրան որ այդ personnage-ները որոնք vat են վերջում չեմ պատժվում հասկանում ես եթե հիմա Այդ, աរី ավելի խորքա ինքնանգ էլի, եթե ժամանակում են, ᱥենց։ Բայց ես ուզմ եմ ռուսական սերիալի մասին են խոսեի, աունը չեմ տալի, ես չեմ նայել ու դա էլ դարա, չգիտեմ, ինչ, ᱥենց մեծ բում առաջացած է, բայց դա էլ ցավոքացանան։ Հա։ Խոսանք այդ մասին հեսա։ Ես ես իրան շատ լավ եմ վերաբերվում, այդ այդ դու ասես ինչես ված վերաբերվում, ես կասեմ ինչեմ շատ լավ վերաբերվում։ Ինչ դուր է գեկել։ Ես չեմ նայել, թիզեր եմ նայել իհարկե բայց Չէ, հավանա, ինքը հասկանում ես, մեր այդ էտել է սոմանապակ մտածելակերպի մասին, հա, թող ներեն ինձ բոլոր այն մարտիկ, ովքեր այդքան չեն խորացել, որ ասում է այդվադ բանա սովորացնում, ռոմանտիզացնում է քրեական աշակույթը։ Ահա։ Կնքա հայրը ֆիլմը դարհակ դե կահերը շատ է դերահանալը ինչի ինքը չի ռոմանտիզացնում քրեական մաֆիան կրոսնացես ակնհայեր ֆիլմը գաթվա դերդ ենք չնա սրա խոսքը ասես դու իրան անցնում ես որպես քեղարվեստական դու հասկանում ես չարը երբ չուն պատժվում անկախ ամեն ինչից սխալը վերջում պատժվում անկախ նրանից որ դու ունես էմպաթիա գլխավոր հերոսի հանդեպ ու մարթը պետք է այնքան հասունացած պատրաստ լինի որ ընկալի այդ երկերpar-ին, հա եթե սլովոբազանային երկրpar-ը մենք օգում այդ երկրpar-ին ընկալի իր ժամանակի դիրույթում այդ ժամանակ մարտիկ ալտերնատիվ չեն ունեցել այդ ժամանակի բարքերը, այդ ժամանակի պահանջարկն ու թելադրանքը ստեղծելա տենց միջավայր Դու այդ միջավայրով նայ մարկանց արժե համակարգին, բայց ես ղեղարվեստական գործա՝ դու նա իր դրամատուրգիային, դու նա իր դիալոգներին, որ եթերից առաջ խոսում ենք ինչքան կարևոր է, չե։ Դու իրան նայ որպես լավ ռեժիսորի աշխատանք, լավ post production, զորակով գործ արած։ Այդ որպես ղեղարվեստական սերիալ, որպես դրամատուրգիկ գործ լավնա։ Իսկ ես կախայ վերաբերյալ ինչ կարծիք ես։ Ադ ոչ մի բանի մասին այն որ ասում էինք է ոչ մի բանի մասին է vat հայի vat կովկասյան մարդու անդրկովկասյան մարդու vat կարծրատիպերով ուդրիրվնի ծայրահեղացված գերադրական աշխանով տվat vat միջավայր վատ արժե համակարգ, վատ ամեն ինչ, վատ հարաբերություններ, խոսալու վատ գրոտեսկ իրար հետ ու անհասկանալի վատ կուլմինացիա ու ֆինալ։ Ամեն ինչ վատ։ Ասենց անհամեմատելի գործեր են իրար։ Մի հատ դիտական աշխատանք եմ ուզում անեմ, ահագին ժամանակա մտածում եմ, ինչի ասենց մեի մոտ։ Հա, դա շատ կարևոր է, նաեւս կհետա կրկրի։ Ա հուսամ այն մարդիկ ովքեր որ նայում են այս ամենը, միշտ ಒಳ್ಳի խորքայինքը մտածեն ու կկը գա պահը, որ ես կնստեմ ու լուրջ կսկսեմ զբաղվել այս հարցով, գրիմ իղպայրների մասին գիտես։ Գրիմ իղպայրները արել են այն, հա, sense, արել են այն, ինչ որ արել է Հայաստանում Թումանյանը։ Բայց sense, ինչի համար։ Այդ եղել է նախագիծ, որ գրիմ իղպայրները ստացել են պատվեր, որ գնան, շրջեն, հա, էլի ճակերներով շրջեն գերման ցեղերի մեջ, հավաքեն հեհյատները ու ասեն, «ეს ա մերը»։ Այդ yezruitների մասինն է։ Ինչի համար որ նացիա բառը ստեղծվի, որ գերմանական ազգ լինի։ ու իրանք սարկում են, ասում են, «ეს ա մերը»։ Այդ գործն են արել իրանք վճարված։ Հիմա ցսեցի վերլուցել հայկական հեհյատները ինչ հասողորածնում ինչի մասին ɑմր ու գիտես ինչ նկատեցի որ հայկական հեքիաթերում անահիտը մի կողմ արա ես քեզ հարցնամ ասա հեքիաթ որտեղ ասպետ կա որտեղ վեհ արժեքներ կա ասա հեքիաթ հայկական որտեղ ըը Ա... էպոս կարող եմ ասել բայց էպոսը չէ էպոսը կողքի են էպոսից հետո բայց հեքիաթ հեքիաթը մտածում Ո, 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 որ որտեղ վ արժեքների հաղթանակ կա։ Մեր մոտ հակառակ ռեզերվսալ դրամոբանություն ու ներկայացած ունենք մեր արի նայենք մեր հերոսները։ Քաջ Նազար։ Անտար հավի։ Սпасի, հերթով հերթով վերելոցում ենք։ Այդ այդ ազգի մասինա չէ հեքիաթից լավ, ու ինչն է բնութագրում ազգին։ Քաջ Նազար՝ կրթություն չունեցող անհասկանալի <strong> օր առ առ գոտ ու ինքը իր մասին շատ մեծ կարծիք ունեցող այդ դանինգ քրուգերի էֆեկտով առաջող մի հատ մարդ overստանում է իշխանություն ու որոշումներ է կայացնում քաժնազարը դե ասում wann աղամանը պիտի չլնի սեղանին ես շատ է որոշումը կայացրելoverline հյուսիսիցoverline մուտքoverlineoverline Գետերկով ինեմի էլի չենք նրանք որ սպոնսոր ապակարտափով էլ հա կացին ախպեր կռնա տաքսկա սուտլիկ սուտլիկ ворսկան էս էս հեքիաթներն են չէ ասած ասածվածքները ասածները Գիտական աշխատությունը անպայման գրի, որտեղ շատ հետաքրքիր կներ։ Այդ խորքային դա մի քիչ հումորի էм վերածում, բայց այդ խորքային խոսումը ինձ Չէ, բայց ես օրնակը շատ ժամանակ ունեմ ֆիլմերի մասին էլ եմ նույնը ասում։ Մենք հանճարի հայկական ֆիլմեր են ունեցել։ Ունիցել, բայց այդ ամեն, բայց հիմքում միևնույնն է անկածը, չգիտեմ, ցենց այն որ մարդիկ միշտ թարապյալ են ը շատ շատ մռայլ է ներկայացվում ամենջ հայկենցին այլն։ Գերբարների կեք, եք հեքիապները ավելի մռայլ են եղել իսկ բաներ։ Խոսքը մռայլության մասին չէ։ Խոսքը գերբարների բնդակության չէ հասկանու։ Վեհությունը չկա։ Հասկանում ես, այս վեհությունը չկա։ Էպոսը թողնում ենք մի կողմ։ Անահիտ եք հատ ունենք, թողնում ենք մի կողմ։ Քիչ հասկանու, գլոբալ պատկերը հասկանալու համար Ազգի գլոբալ 팟կերը հասկանալու համար լավագույն տարբերակը գնալ կալ հեքիաթներով, ասացներով, ասույտներով։ Ու կարևորը որ չգնանք լճացման, կարևորը որ շարունակենք ինքնակրթվել ու տարբերակել բացասականը դրականից։ Երբ փաստերի համադրությունը մեզ չենք անում։ Մենք շատ արագ հերոսացնում ենք մարդուն ու շատ արագ վարկաբեկում ենք մարդուն համացանցում։ Շատ արագ է տեղի ունենում դա, հասկանում ես շատ արագ ստադնի ինստինկտ ա չեմ կարող դա թangkvanել holdy instinct չգիտեմ ոնց ասում մեկը գրում ասում է էսի դավաճան աս սահ գրում են էսի դավաճան սեփական կարծիքով դա պոզում ենալու կամ չարտա դնելու կամ չունենալու ֆնտին ասեփական կարծիքով փաստերի համադրություն չեն կան ու մենք չենք նայում ինչ աղբյուրա դրե հասկանում ես համացանցում բանը տարածվում մենք իդե այս՝ ват բանի մասին խոսում ես նաև ֆրոդերը։ Հայաստանում հասկտեսմես ինչքան ֆիշինգ կա, ինչքան փող են տանում WhatsApp-ով։ Այդ հենց դրա մասին որ չկա հաստերի համայնություն, չի նայում, հղումը չի նայում որտեղիցը։ Նյութա Կարիկ Մարտիրոսյանը ինվեստիցիա է արա, չգիտեմ որ ֆոնդում։ Ու գիտես Չինայում աղբյուրը։ Մարտա դրան կու գնացա։ Շատ, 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 շատ։ Այդ Պաստերի համادرություն չունենք մենք։ Մենք քննադատական միտք չունենք։ Մենք մենք երկար մտում ենք, մենք էմոցիոնալ ենք, մենք տանում ենք մի հատ բան, կոմենթ ենք գրում։ Էտ է այսօր բան։ Հիմա խորհուրդս ես այն մարդկանց, ովքեր ուզում են ինչ-որ բան փոխեն, սկսեք Ձեր շրջապատի հետ ավելի որակով կոնտենտ սփռելուց։ Սկսեք Ձեր երեխային գրագետ ընտրություն տալուց նա այնպես պետք է անես որ երեք հետ իմանա որ լավ բաներ կա ցույց տու լավ բաներ երեք ու ցույց տուր մեր հայկական մուլտերը ֆիլմերը ցույց տուն նստի երեք ու հետ նայի ու ցույց տուր երեք ու ովա լավ ովա ատ ովա բարի ովա ճար կախված երեք ու տարիքին դպրոցից էլա գալիս էլի տենց մեր դպրոցից էլա գալիս որ մենք գրքեր էին հազարավորում պրոստը կարդալ ամառվա ընթացքում ու վերջ Մեծ չէին ասում այդ քրքերը ինչի համար լավ կարթանք, վատ կարթանք, այդ ինչ ինչի ինչա տալիս այդ քիչքի ինչի մասին։ Հետո չէին գալիս քննարկում։ Չէ, բայց բացի դա էլ եթե քննարկում էինք, ուրեմն այն քարակուսի վերելութիունը, որը տարի նշանակ եղել է, պիտի այդ վերելութիունը դունունի։ Քո վերելութիունը սուցույն ի՞նչ էր ընդունում։ Շատ շատ։ Ահա, հա, հա, հա։ Ահա, որովհետև դու դու ուզում ես մի քիչ ռամկեքից դուք։ Հա, բայց դա չէ։ Հա, շատ շատ ճիշտ է դիտարկում առթիր, այդ մասին էլ կմտ հա դումում ըստ դրանից ես վերջերս շատ երկար մտածում եի իհոնց պետք է կրթական համակարգը զարգացնես մի քանի գործընկերից մեկը շատ խիստ ընտրություններ ուսուցիչներին ինչից սկսվեց ամեն ինչ եթե իրականում դե, ասած ավելի հետ գնանք ինստագրամում հարց ու պատասխանների ժամանակ մեկը գրում է որնա ավո մնալով մասնագիտությունը երկար մտածում եմ ու գրում եմ ուսուցիչը իսկական ուսուցիչը ով որ սովորած նոր հասել եմ ինչ-որ մի հատ լեվելի ու սկսում եմ իր գիտելիքները փոխանցել։ Ես հիմա մարքեթինգի ոլորտում ուսուցիչ եմ։ Ա ոլորտի ներկայացուցիչներից այսօր հայկական կոմերցիոն կորպորատիվ սեկտորի որ լավ երեխեքից շատ իմ են իմ ձեռնտակով անցել, շատ են շատបាន սովորացրել եմ, դասավանդել եմ տրեյնինգներ, սեմինարներ, ինտերնշիփեր ձեռնտակով լիք երեխեն անցավ, ես ֆինանսով շատ հպարտանում եմ, իհարկե, տարբեր տեր։ Ա այ ուսուցիչների դպրոցի ուսուցիչների համակարգային փոփոխություններն է պետք անել։ Խիստ ընտրել ուսուցչին ու ամեն տարի աշխատավարձը բարձրացնել։ Հիմա պատկերացրու արդյոք մյաթ հետ գնանք մեր դպրոցական տարիք։ Երբ քեզ 60000 դրամ աշխատավարձ ստացող մարդը ինչ որ խորհուրդ դա է տալիս ու քո հարուստ հարևանը դրա հակառակ խորհուրդն է տալիս որնա դու երբ եթե հոկեվանցունից մի հատ նայ երբ դեսանկից նայ դու հասած ունաս ո՞ն լավ սովորեք որ լավམ་տան լավ դու ախր 60 000-ը է ստանում այդ ծուցիչը հասկանում ես հիմա պատկերացրա հիմա պատկերացրա մեր ուսուցիչները 10 տարուց ընդ ստրատեգիկ գնում ենք ռազմավարություն ենք մշակել ստանում ենք լավագույն ուսուցիչերին ամեն մեկը ստանում է 1 միլիոն դրամ արդեն ինքը հերինակությունն է կո համար արդեն այդ մարտը Ա ուրիշ վերաբերմունք ունի քրթական համակարգին, հասկանում ես։ Լրիվ հասկանում եմ ես։ Իմ ժամանակվա դասատուների, քեսը կոմպետենտ չէին, քեսի ներսում ամբողջ խորը ցավ կա։ Ես հիշում եմ իմ դասատուների դեմքերը, իմ ուսուցիչների դեմքերը, ա ցավ կա այդ մարդկանց։ Այդ մարդիկ ընտրություն չունեին, այդ այդ մարդիկ նույնիսկ լավ կոմպետենտ լինելով հանդեր ցավով էին գալի դպրոցը։ Չէ, դե այսօրն ավտոբուսով, սենց, ազիվ գալիս են, բան, այնտեղ վատ վիճակում ու երեխին էլ մարդ մանկիտ էլի դի փոխանցի։ Համլնդպսային ժամանակ ավելի շատ էին փորձում փոխանցել։ Ինչո՞ւ կար antisense դպրոցից ահագին դպրոցից ահագին կտրվածը։ Չեմ չեմ կար այդ այդ mass-ով կարծիք ասելը։ Մի քիչ։ Կոմպետենտ չիք լինի։ Ամեն դեպքում եկանք այն եզրակացության, որ միևինը պետք է կրթվել ու ընտանիքը պիտի ամուր հիմքի վրա լինի, որովհետեւսի կարողանանք, չգիտեմ, որովհետեւսի հասարակությունը չլճանա, ես ցավ եմ ապրում հասարակության դեկլարացման համար, իսկ ես ես կոնկրետ եմ։ Ես ա, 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 ե, եթե պետք է եզրակացություն, հայ այդ եզրակացությունը եկանք, բայց թեման արա եզրակացությունով չփակենք, էլի եթե ավարտում ենք, արի արի այս թեման սենց կախված թող մնա, որ որովհետեւ ենքան երկար խոսալու, ենքան շատ վեկտորներ ուսումնասիրելու հարց կաստեղ, որ այս եզրակացությունը ինքը աղքատացնում ավհովանակությունը, կներես։ Հա, այս է կարևոր բանը, բայց առանց եզրակացության։ Հասկանու՞մ եք, որ ովհետև իրոք ցավը իմ իմ մեջ շատ մեծ ցավ կա, որ ես տեսնում եմ ապակում երեքի, ովքեր կրկնօրինակում են վատ կոնտենտ ստեղծող բլոգերների։ Ես ցավ եմ ապրում, որ նա որս երախեն հերում է չունի։ Ինչի բլոգերի ուսերին դրած չի այդ երախուտ աստիրակել, հասկանում ես։ Ինքը չեմ մտածել այդ օգությամ շատերը չէ։ Այդ երախեն իր սպառողն է, ինքը իր կոնտենտը ծախում է այդ երախու վրա։ Ես չեմ ողադրում բլոգերներին, ընդհանրապես չեմ ողադրում։ Ես պարզ ասում եմ, ձեր երախուտ աստիրակությամ պատասխանատուն դուք եք բլոգերներն են, ինֆլուենսերները չեն։ Դուք երբեք սովորած եք որնա ճիշտ, որնա սխալ, որ որնա արժեքով, որնա հակահիգենիկ, հակաէսթետիկ, անարժե համակարգ, աղբ։ Շնորհակալություն Արմեն, հետաքրքրեցիք։ Մերսի քեզ, շնորհակալ։ Մասքեզ ունեն 220 հոկուն, ովքե նայելու են։ Կով կոմենտներում կառուցողական բաներ գրեք, իրար հետ քննարկենք։ Մերսի շատ, ամ ջան։ Մերսի։ Հայաստանում միակ ու առաջին գրոհի առցած խանութն արդեն գործարկվել է shopgrohe.com կնին արցամ ստացի արձերակ